Հանրապետության ժողովրդական արտիստ Վլադիմիր Աբաջյան։ Վլադիմիր Աբաջյան, որը եղել է Արմեն Գուլակյանի սանը, սովորել է Արմեն Գուլակյանի կուրսում, սակայն մինչ այդ ուզում եմ տեղեկացնել սիրելի բարեկամներ, որ նոյեմբերի 27-ին մեր սիրելի վարպետը կդառնա 70 տարեկան, այնպես որ Վլադիմիր Աբաջյանը նույնպես նոյեմբերի ամսվա ծնունդ է։ Սիրելի վարպետ, ուզում եմ շնորհավորել ձեզ ծննդյան օրվա կապակցությամբ, հոբելյանի կապակցությամբ։ Ես համոզված եմ, որ ի տարբերություն շատերի այսօր արդեն սկսել են նշել հոբելյանները եւ ձեր 70-ամյակը նույնպես կնշվի։ Տխուր բան է 70 տարեկան դառնալը, բայց ժողովրդի սերը արդեն ոգևորում է արվեստագետին, նա է ժողովրդի սերն է պահում արվեստագետին։ Ես կարծում եմ, որ յուրաքանչյուր արվեստագետ, ընդհանրապես յուրաքանչյուր մարդ երջանիկ պետք է լինի, երբ որ իր ծննդյան օրվա հետ կապված նա պետք է խոսի իր ուսուցչի մասին։ Ձեր ուսուցիչը եղել է Արմեն Գուլակյանը, դուք սովորել եք Արմեն Գուլակյանի կուրսում, նա ձեր ղեկավարն է եղել, եւ ես կուզեի, որպեսզի այսօր դուք մի երկու խոսք ասեիք վարպետի մասին։ Սիրով, ես երախտապարտ եմ երրորդ ալիքին ձեր ստեղծագործական կազմին, որ առիթ ընձեռնեց խոսելու իմ շատ սիրելի վարպետի մասին, որովհետև իմ բեմական առաջին քայլերը եղել են նրա օրով, նա է ինձ թևավորել եւ ինքնագովություն չլինի, եթե ասեմ, որ եղել եմ նրա սիրած ուսանողներից մեկը։ Դա էր պատճառը երևի, որ ինձ երրորդ կուրսից տարավ Սունդուկյանի թատրոն, այն թատրոնը, որտեղ աշխատում էին մեր արվեստի մեծերը։ Արմեն Գուլակյանը բացառիկ մարդ էր, բացառիկ դասախոս, բացառիկ դաստիարակ եւ նույնքան բացառիկ ռեժիսոր։ Եթե այս հետագա տարիներում Սունդուկյանի թատրոնը ամեն ինչ տագնու վրա եղավ, քանդվեց, դեռ մինչև իմի, եթե մի փոքրիկ բան է մնացել, Էլի Գուլակյանի արածն է։ Նա կարողացավ թատրոնի արշալույսին, Սունդուկյանի անվան թատրոնի արշալույսին, ամրացնել թատրոնի հիմքերը, ստեղծել սերունդների մի ամբողջ բանակ, որ հետո դարձան մեր ժողովրդի սիրելի դերասանները, մեր հայ արվեստի պրոպագանդիստները։ Ես չգիտեմ նրա ուսանողներից ով ինչ յուրացրեց, նրա ասածներից մի բան հստակ է, որ ես կարողացա յուրացնել նրանից անսահման աշխատասիրությունը եւ պատասխանատվությունը մեր գործի հանդեպ։ Դա մի բացառիկ մարդ էր իր խստությամբ, իր էմոցիաներով, նա մի հրաշալի հատկություն ուներ իբրև բեմադրիչի։ Նա անսահման սիրելով դերասանին, իսկ դա պարտադիր օրենք է թատրոնում, երբ բեմադրիչը պիտի սիրահարվի իր դերասաններին, ում հետ նա աշխատում է, նա երբեք չէր ասում լավ խաղացիր, խաղալ բառը նրա մոտ չկար։ 5 տարին մեկ կարող էր մեկին ասել, իմ կարծիքով դու լավ փորձեցիր, խաղալուց հետո նույնիսկ, եւ դա պիտի ենթադրել, որ հասել ես քո աշխատանքի ստեղծագործության գագաթին, եթե Արմեն Կարպիչն էր ասում։ Իմ երջանկահիշատակ ուսուցչի մասին առանց հուզմունքի ես չեմ կարող խոսել։ Էլի եմ ասում ու կրկնում, եթե թատրոնում որևէ բան մնացել է հիմի, եթե մնացել է Էլի Գուլակյանի դրած ամուր հիմքերն են։ Եվ մի խնդրանք էլ վարպետ, այս կուզեի, որպեսզի դուք ընտրեիք թեկուզ մի քարյակ, որևէ մի բանաստեղծությունից, որը այսօր կնվիրեիք վարպետին ձեր, Արմեն Գուլակյան։ Ինձ համար դժվար է որևէ ընտրություն կատարել որևէ բանաստեղծությունից, բայց Արմեն Գուլակյանին, ինձ շատ սիրելի ուսուցչին, երևի թե կսազեր այս հանճարեղ տողերը, որ վերաբերում է ոչ միայն նրան, այլ գալիք ապրողներին նայե։ Երբ ես ծնվեցի այս հողագնդում, ես լալիս էի, աշխարհը խնդում, այնպես ապրեի, որ երբ գնայի, աշխարհը լացեր, իսկ ես խնդայի։